ուշակի իր առանցքորուստների աջարաբեթում։ Հաջողակ վեցնյակ, աջարաբեթ, միշտ ստացիր ավելին։ Ֆլեշմոբ մտածենք այն մարդկանց, ովքեր կեղտոտում են աղտուտում են քաղաքը, ուղակի նկարենք, ֆոտոն գցենք, հան ազգանով ու ասենք, որ մարդը աղտուտում է մեր քաղաքը եւ ավելի լավ դարձնում է քաղաքը։ Բան քաղաքապետերը քաղաքապետանի աշխատակիցները էքսպերիմենտներ են ունենում, այո, հավաքել սպասված էր այդ արդյունքը։ Ինձ համար ուրախալի է։ Այսինքն հույս կա, որ ես միստ եմ հավիրում։ Բայց հիմա ես ձեզ խնդրում եմ, աղաչում եմ, Ամիանի մոտով մտնում եմ, այսինքն իմ երեխեն պիտի մի բան բանինի հետ մաո պարգևատրեն։ Ավականին է որոշում Հայաստան եւ ավականին։ Ես խնդրում եմ դուք ասարարեք թողնեն իմ երեխու գործը նիստի, այսինքն եթե ինձ գումար են ուզա, ես վերահսկողություն եմ դիմել, պիտի իմ երեխու գործը չանեմ։ Ով որ ուզել է, ես բազմիցս այսքան նամակներ ունեմ։ Այ այտո որ ուզել է, հիմա ինքնա դիմել, որ այդ սենյակը իրան հարկ, հանդրած էս հանրակացանի սենյակը։ Ու իմ երեխան արժանի է եղել, որ իմ երեխուն կանչել է զինկոմիսարիա, շնորհակալական խոսքեր ասել։ Հիմա այն բալիկի ենք սպասում, ենք չունենք տեղ իմ երեխուն օրորոց դնեմ, խնդրում եմ, պիտի մի վատ բալինի հետ մա պարգևատրեն։ Աղաչում եմ ես, ես եկել եմ, որ Նիկոլ Փաշինյանի խնդրում։ Կա ավականի, ավականի պետք է որոշում կայացնել։ Ավականի նախագիծը կարող է մտնել իսկ։ Ես ավականի իմ քայլին բոլոր փոսակցությունների դիմել եմ, բայց ոչ ո՞ն մտնում Ամյանի մոտ հելնում է, ինչա ես դիմել եմ քաղաքի։ Այսինքն ոնց ասեմ, Ամյանը կապ չունի, ավականի կարող է նախագիծ ունեմ, որ իրանք իմ հետ դրա համար են փաստվել, ես դες ո՞նց ածածեմ։ Իվարկե, դուք ներկայացել եք, չէ՞, ձեր խնդրը ավականու անդամներին։ Ինչ են պատասխանում։ Ասես կվերջացնի քնչականը իր գործը, քնչականը կարճելա, դրա մեջ ի՞նչ կապ ունի, ես բողոք եմ ներկայացրել։ Իմ երեխուն հանրակացանի սենյակ տրամադրել, ի՞նչ կապ ունի իմ բողոքի հետ։ Շորեք շաբթի օրը ժամը 7-ին մեր ավականում իստ համեցել։ Ես մեկ անգամ ներկայացեք ավականին։ Այո, ես ձեր, ես ապշած եմ նաձ, որտեղ քաղաքապետանը, քաղաքապետը քաղաքացիներին այդ ձևի ընդունի, ես շնորհակալ եմ, բայց խնդրում եմ իմ երեխու գործը դնեն ավականուն իստի։ Մի տարի ինձ ասեն դառնա համայնքի անունով, խնդրածս հանրակացանի սենյակը, ես ասենք բնականաբար չեմ քննում։ Ու իմ երեխին արժանի է եղել, որ կանչեն զին կոմիսարիա։ Եթե հասնեք ավագին, ես խնդրում եմ ձեզ։ Դուք ոչինչ չեք, մեր նախկին քաղաքապետից, մեր նոր քաղաքապետը միջնորդագիր է ուղարկել ձեզ, որ իմ երեխուն հատկացնեմ, դրա մեջ ի՞նչն է։ Խնդրում եմ, ասեք ի՞նչն է խնդիրը։ Ես չգիտեմ, ավականը գումարը ուզեք, որ ես գումարը չեմ տվել, ինքը դիմել է այդ սենյակի համար։ Քաղաքապետը ամենազորջի այլևս։ Քաղաքապետի ավելի վեր։ Երեք Հայկ Սարգսյանի օկնական է ինձ ասելա, որ քաղաքապետից ավելի վեր է։ Քաղաքապետը պիտի դնի ձեր հետ ֆրակցիայի նիստի Սուրենի հետ խոսելուց հետո։ Ավականը անդամը կարող է դնել նախագի, ավականին կարող է, ավականը անդամը կարող է նախագից կազմել։ Հա, բայց Սուրեն ովը ժողովը վարել է, այդ աղջիկը Հայկ Սարգսյանի օկնականը ասաց, որ ձեր հետ խոսելը ասելա պետքա քաղաքապետը որոշի դնել նիստի թե չէ։ Ոչ, այդպեսի բան չկա, ավականին է որոշում, ես հանձնել եմ ավականին եւ իսկ ասեմ, եթե ես մի տարիա դիմել եմ, թե իմ երեխուն մերժեն, չասեն սպասեք դառնա համայնքինը կտրամադրեն երեխուն։ Իսկ դա ո՞նց հասկանա։ Բոլորին դիմել եմ ես, այլ եկել եմ որ Փաշինյանին դիմեմ։ Շատ ճիշտ եք արել, կարող եք դիմել, բայց դրանից բան։ Ասենք եթե այդ երեխեքը պիտի մի բան բանինի, որ ասենք հետ մամ պարգևատրեն։ Այդ տեսեք, ոչ մի, ոչ քաղաքապետ, ոչ վարչապետ, ընդհանրապես քչեն խախտել։ Ես չեմ ասում, հա։ Մենք իրանք չունենք ապրել։ Իսկ ասենք Ամյանը Արթուր Կարապետյանի ներկայությամբ ինձ ասել է ազատ սենյակ լինելու դեպքում այդ երախուն ենք հատկացնելու։ Ինչի չեն հատկացնում։ Հիմա դառել է համայնքի։ Ամյանը չի կարող բան որոշել, ավականն է որոշում։ Հա, իրան հանձնարարելուց նախկին իշխանությունները իրան որ հանձնարարում։ Ոչ, չի կարող որոշել, բացի ավականից։ Կլինի դուք Արթուր Կարապետյանին հարցնեք, ես ինչ որ բարձ խախտում եմ իմ ներկայությամբ։ Ամենաբարձր մարմինը քաղաքապետանն ավականին է։ Դուք դիմել եք ավականին։
Ես պատրաստ եմ, որ երեխեքի առիվ ես ոնց որ ես չեմ ամաճում, իմ երեխեն չի թողի, բայց ես հիմա չեմ ամաճում։ Սենց խնդրեմ, դժվար է մի հատ հանրակացանի սենյակի մերոքում, ով ապրիլյանի մասնակից է։ Դժվար չի, ավականի պետք է դան, ես էլ ոտ չի եմ ոնց ասել։ Բայց երեք ավական, էլ նիստը վարողը ասել է, որ քաղաքապետը պետք է հանձնարարի, ես ու դիմեմ է։ Ոչ, էսի բան չկա, ես հիմա կզանգեմ էլ նիստը վարողին, Սուրեն Էրանջանին։ Ձեզ էլ եմ դիմեք, տեղյակ եք, չէ, որ բոլորին է դեղյակ եք, չէ, ես է զանգում Սուրեն Էրանջանին։ Ու որտեղ մի տարի ես դիմել եմ, ասեք ի՞նչն է։ Ես զանգում Սուրեն Էրանջանին, մեր ֆրակցիայի ղեկավարին։ Գործը կարճվի, նոր գործը կարճվել է։ Ես բողոքել եմ, որ ինձ գումար են ուզել։ Էն ի՞նչը կարճվի, թող իրան որոշ է տալիս են իմերը, հուսել չէ։ Ավելի կարիքավորները կա, այսինքն։ Ես ո՞վ ասեմ։ Եթե թաղապետը միջնորդում է, որ իմերը կուտան, ի՞նչն է ով ասել։ Ո՞վ ասել որ ավելի կարիքավորները։ Հենց բանա, Ամիանան մեկ էլ այդ ֆրակցիայի նիստը բարով ըղեն։ Իրա որը իրա դա իրանք որոշումն է։ Իրանք ավելի բարձ են, քան քաղաքապետը, ես դեզ ինչպես ասեմ։ Ավականին ավելի բարձ եք դնում։ Բայց ասում եք ասում, որ քաղաքապետը պիտի մեզ ասին, ինչ պիտի դնեմ։ Ես խոսեմ ասում դեռ։ Սուրենը ծփանա։